այո պարկասում է ամեն ինչի համար ու շնորհակալ եմ բժիշկներին որ այսօր ես կենթանի եմ այդ մարդկանց հետ ես ճանապարհ եմ անցնում արդեն 9-րդ տարին դրա համար ես մտավախություն ունեմ եթե նախարարությունը ասում է որպեսի ավելի բարելավի այդ ամեն ինչը ուրեմն թող ասեն ինչն է պակաս չեն ասում ինչ որ բան լավ սարքելու համար ուրեմն վատը պիտի ասեն չէ ինչն է վատը չկա ոչ մի խոսակցություն ոչ մի ասում են լավը պատրաստում են ավելի լավացնել ես ասում եմ Յարմուն ջան առաջ եք եկել առաջ եք եկել դրական մարդկանց հայկական ցանց ուզում եմ ներկայացնել որ մեր շահառուները միավոր ապրող մարդիկ են այստեղ կանգնած ուզում եմ ասեմ որ իրանք են զանգել մեզ եւ անհանգստություն են հայտնել ստեղծած իրավիճակից և ուզեցել եմ որ կանգնեն իրենց բժիշկների կողքին ես ձեզ կրկնում եմ իրանց խոսքերը խնդրում եմ հասկանաք որ իրանցից ոչ ոք չի խոսելու իրանց համար արդեն իսկ մեծ քայլ է որ եկել են այստեղ ու փակ դեմքերով են եկել և անգամ ձայնային որպեսի չճանաչեն զուտ դրա համար չեն խոսելու ինչպես տեսակ մենակ Արմանն է որ բաց դեմքով խոսում է և հանգիստ ասում է որ ինքը միավ ունի որ կինը առողջ է որ երեխան առողջ է ծնվել եւ այդ ամենը ձայի կանխարգելման հանրապետական կենտրոնի ձեռբերումներն են հիմա այն քաղաքականությունը որ տանում է առողջապահության նախարարությունը ավելի նման է ջայլամի քաղաքականության որտեւ եթե մասնագետները դուրս են եկել փողոց ընդ որում հանրապետության մակարդակով միակ կենտրոնն է եթե դուրս են եկել փողոց ու ասում են մենք խնդիր ունենք փողոնակ այդ մասնագետներին կանչեն ճեպազրույց են տալիս, վարչապետին ինֆորմացիա են տալիս, որ տնօրենի խնդիր է, այս կարգի սուտ ինֆորմացիա տալով ու մասնագետներին չնստեցնելով քննարկման, մենք շատ լուրջ խնդիրներ կունենանք։ Երբ որ ասում են մենք բարելավում ենք, ավելի լավացնենք, եկեք մի հատ դրամաբանենք։ 2001 թվականից մենք ունենք ազգային ծրագիր, 2003 թվականից սկսած ունենք ազգային ծրագիր, որի տակ դրված է հստակ վիճակագրություն։ Որ խոցելի խմբերում ա վարակվածությունը եղել, ինչից ա սկսվել, որտեղ ռազմավարական ուղղություններ ա եղել, 2005-ից սկսած բոլոր հիվանդները, որոնք ունեն բուժման կարիք, բուժում են ստացել։ Մինչև այս օրը ոչ մի անգամ ընդհատում չի եղել։ Ինչ ենք մենք սա նշում, որպես շատ կարևոր ձեռքբերում, որովհետև մի ավարակի բուժման ժամանակ շատ կարևոր է, որ դեղերը անընդհատ հիվանդը խմի, ընդհատում չլինի, որպեսզի դեղակայուն ձևեր չզարգանան, որպեսզի նոր դեղերի անցնելու խնդիր չլինի, այսինքն այն, որ մենք բոլոր երկրներն այդ Ռուսաստանում, նույն Բելարուսիայում, բոլոր տեղերը լինում են խնդիրներ դեղերի ընդհատումների հետ կապված։ Բացի դրանից Հայաստանը վալիդացնել է մոլից երեխային միավի փոխանցումը, դա եւս շատ կարևոր ձեռբերում է։ Հիմա խոսենք ինֆեկցիոնից։ Մինչև վերջերս հիվանդի ստատուսի բացահայտման դեպքեր ա եղել։ Եղել է, որ տարել են հիվանդին, ասել են, «Այդ մեր հիվանդը չի տարեք ստեղից»։ Հիմա թե նախարարության ահից ասեմ, թե ինչ, հիմա սկսել են ընդունել հիվանդներին, բայց մինչև այս վերջերս մենք այդ դեպքերը ունեցել ենք։ Անգամ մարդիկ կան, որ կարան եթե ցանկանաք որպես ժուռնալիստ հետազոտություն անեք, հա, ինչ որ առումով, մենք կարող ենք կազմակերպել այդ մարդկանց հետ հանդիպեք, որպեսզի ձայնային եւ բանի վիդեո նկարահանում չլինի, այդ մարդիկ պատմեն թե ինչ խնդիրներ են ունեցել ինֆեկցիոնի։ Եթե մենք խոսում ենք օպտիմալացման մասին, ոչ թե ինտեգրման, ես ուզում եմ այդ փաստը նշել, որովհետեւ ի սկզբանե խոսքը գնում էր ինտեգրման մասին։ Ինտեգրում նշանակում է ծառայությունների ընդլայնում եւ այլն։ Հիմա ի՞նչ է ասում նախարարությունը, շենքը մնում է նույն տեղում, ամեն ինչ մնում է նույն տեղում։ Ուրեմն ի՞նչն է ինտեգրում։ Եթե խոսքը գնում է միացման մասին, որ ղեկավար օղակները միանան ու ինչ որ ծախսարձուն ավետություն լինի, այդ դեպքում որտեղ է տեսնված, որ ուժեղ օղակը միացնեն թույլին։ Այդ ինչի, եթե ուզում եք թույլը ուժեղացնել, թույլ օղակը չեք միացնում այդ ուժեղի տակ։ Ինչու՞ն է խնդիրը։ Ու փոխանակ գան, նստեն, բժիշկների հետ խոսան, ուզում են ապացուցեն, որ իրանց որոշումը ճիշտ է, որ այս մարդիկ անփոխարինելի չեն, որ իրենք կարան թազա մարդ գտնեն, առանձին մարդկանց զանգում են, ավել գումար են առաջարկում, առաջարկում են հետ գալ աշխատանքի, թազա ուսանողներ են բերում, դուք հասկանում եք, մենք 1988 թվականից սկսած ունենք միավարակի վիճակագրություն, որը ամեն ամիս թարմացվում է։
ցանկացած առողջապահական ոլորտ մտեք, այդ կարգի վիճակագրություն ոչ մի տեղ չկա։